մեր արտադրանքը արդեն 3 տարի է, ինչ մենք ունենք լիթի արտադրանք։ Մենք ներկայացնում ենք մի քանի տեսակ թեյեր, որոնք շատ օգտակար եւ համեղ են։ Այդ թեյերը ունեն ուժիչ հատկություններ, նրանք լավացնում են ստամոքսային տրակտը, նյութափոխանակությունը, լյարդի մաքրմանն են նպաստում իմունիտետի բարձրացմանը, ինչպես նաեւ երիտասարդացնում են այս թեյերը։ Հիմնականում մենք սկսել ենք 3 տարի թեյերի արտադրության, բայց պատրաստվում ենք 2 տարի արդեն չրերի արտադրությամբ զբաղվել։ Հիմա գնում ենք նրան, որպեսզի մենք ունենանք օրգանիկ սերտիֆիկացում, այսինքն մենք կարող ենք ունենալ, որովհետև էկոլոգիապես մաքուր են մեր խոտաբույսերը, մանավանդ հիմա էլ ունենք արդեն բարենպաստ տեխնոլոգիապես հարմար պայմաններ, որպեսզի մենք կարողանանք հասնենք այդ օրգանիկ սերտիֆիկացմանը։ 2015 թվականի հունվարից ունենք կոոպերատիվներ, որոնք արդեն գրանցված են որպես գյուղատնտեսական կոոպերատիվներ։ Կոնկրետ այս արժեշղթայով հիմնվել է 6 գյուղատնտեսական կոոպերատիվ, որոնք այս տարի շինարարական եւ շինարարության եւ ֆինանսական ներդրումներ են կատարել արտադրամասը սննդի անվտանգության կանոններին, ստանդարտներին համապատասխանելու համար։ Դա այդ ներդրումները կատարվում է կոոպերատիվի կողմից, իսկ ԵՄՓԱՐ ծրագիրը հետևյալ խմբերին աջակցում է տեխնիկայով, այսինքն էլեկտրական չորանոցներ, փաթեթավորման սարքեր, աշխատասեղաններ, աշխատալվացարաններ, համակարգիչ, չհաշված տարբեր տրեյնինգներ, օրինակ հաշվապահական շատ խորացված տրեյնինգներ են տեղի ունեցել, որի արդյունքում ամեն կոոպերատիվ ծրագրից 1-2 հոգի վերապատրաստում է անցել եւ սերտիֆիկատ է ստացել հաշվապահական աշխատանքները անելու համար հետագայում կոոպերատիվի։ Նաեւ բացի այդ, մեր մյուս տարվա պլաններն են շուկայի հետ արդեն կապեր ստեղծելը, սերտիֆիկացումը չրերի ստանդարտների համապատասխան իրանց համար, թեյերինը իրանց ոնց որ համապատասխան, նաև լոգոներով է աջակցել ԵՄՓԱՐ-ը, մշակվել է լոգոներ շատ պրոֆեսիոնալ էքսպերտների կողմից։ Հիմա աշխատում ենք արդեն տուփերի դիզայնով, քանի որ մեր ռազմավարությունը թեկուզ քիչ քանակով, բայց բարձր որակի պրեմիում դասի համար նախատեսված չրերի 4 մթերքի թեյերի արտադրություն ունենալու։ Ես իհարկե կառավարության կողմից եւ մասնավորապես նախարարության կողմից կցանկանայի ողջունել այս նախաձեռնությունը։ Դեռ մի քանի տարի առաջ, մասնավորապես 3 տարի առաջ, մենք սկսեցինք բանակցությունները Եվրոպական Միության հետ եւ Ավստրիայի զարգացման գործակալությունների հետ, որպեսզի մեկնարկի այս ծրագիրը։ Ծրագրի հիմքում ըստ էության դրված է եղել արևելյան համագործակցության շրջանակներում գյուղի եւ գյուղատնտեսության զարգացման նախաձեռնությունը, որին շատ կարճ ժամանակում նաեւ միացավ Ավստրիայի զարգացման գործակալությունը եւ որոշվեց, որ ՊԱԿ-ի 3 կազմակերպությունների միջոցով կիրականացվի այս նախաձեռնությունը։ Այս ՄԱԿ-ի 3 կառույցներին իհարկե զուգահեռ նշել, որտեղ չնայած որ ամբողջ ֆինանսավորումը իրականացվել է Եվրոպական Միության եւ Ավստրիայի զարգացման գործակալությունների կողմից, ծրագրի իրականացման հիմքում կանգնած են մարդիկ, առաջին հերթին իհարկե գյուղացիները, գյուղատնտեսությամբ զբաղվող կազմակերպությունները, որոնց շնորհիվ ըստ էության, որ մենք այսօր կարողանում ենք իրականացնել տարբեր տեսակի արտադրությունների ստեղծում։ Բայց հիմքում իհարկե կայնած են աշխատակիցներ ՄԱԿ-ի արդյունաբերության զարգացման կազմակերպության, ՄԱԿ-ի զարգացման գործակալության եւ ՄԱԿ-ի բարենի եւ գյուղատնտեսության զարգացման կազմակերպության աշխատակիցներ։ Մենք դեռևս անցյալ տարի 2015 թվականի վերջին ընդունեցինք նոր օրենսդրություն՝ գյուղացիական տնտեսությունների գյուղատնտեսական կոոպերատիվների մասին օրենքը, որը մենք հույսով ենք կդառնա այն կարևոր նախաձեռնությունը, որը կհավախմբի գյուղացիներին եւ գյուղատնտեսությամբ զբաղվողներին, որ առավել արդյունավետ դարձնեն իրենց աշխատանքները համատեղ աշխատանքով։ Կոոպերատիվը հենց այն ձևաչափն է, որը ընտրվել է մեր կողմից, որպեսզի խթանենք համատեղ աշխատանքը։